որոշեցինք եւս մեկ անգամ, այս անգամ արդեն հրապարակավ, որ դուրս ձեզ անաչար գնահատական տալ ձեր բազմաթիվ զախողումներին եւ հաշնի առնելով, որ նման իրավիճակում աշխարհի բոլոր երկրներում քաղաքական ուժերը հրաժարական են տալիս, ճիշտ կողմնորոշվել։ Ակնհայտ է, որ մեր հայրենի կյանքի բոլոր որոշներում, թե իրավական, թե տնտեսական, թե ընկերային եւ թե անվտանգության, իրավիճակն օրերտոր միայն վատարանում է։ Բարձրացան գազի, էլեկտրաէներգիայի եւ լայն սպառման ապրանքների գները, ավելացավ լարվածությունը սահմաններում, եվրոպական երկրների դաշնակից դարձած Վրաստանը պատրաստում է լրացուցիչ Թուրքիայի սահմաններ Հայաստանի համար, Ադրբեջանն անարգել արդեն զանգվածային ոչնչացման զենքեր է ստանում Հայաստանի շագերտավոր դաշնակից Ռուսաստանից, աշխարհն ընդհանրապես խոսում է, որ համընդհանուր քննադատության եւ պատժամիջոցների արժանացող Պուտինյան Ռուսաստանի հետ պետք է պատժվեն նաեւ նրա կամակատարները, իսկ Հայաստանը ձեր կամքով դրանց թվում է, եւ այլն եւ այլն։ Ըստ էության, այս ամենը ՀՀ իշխանությունների, մասնավորապես ձեր անկարողության կամ չկամության հետևանք է։ Երկու դեպքում էլ աշխարհի որևէ ժողովուրդ չէր կամենա այդպիսի իշխանություն ունենալ։ Քանի դեռ մենք ցույց չենք տվել, որ այդ իրավիճակից ելքը հրաժարականն է, դուք իրավունք ունեք մտածելու, թե այդ հարցը չի հասունացել։ Մեր հրապարակային այս քայլով մենք Հայաստանի քաղաքացիների աջակցությամբ կամենում ենք օգնել ձեզ կատարելու Հայաստանի ազատապող քաղաքացիների կողմից ձեզից սպասվող միակ ողջախոհ քայլը, այն է հրաժարվել իշխանությունից և հնարավորություն տալ հայ ժողովրդին, ձերբազատվելով ձեր զախողումներով լի քաղաքականության հետևանքներից, վերագտնել իր արժանի տեղը ազգերի համաշխարհային ընտանիքում։ Հանձնեցիք նամակը։ Հանձնեցինք, այո։